Վրաստանի խորհրդարանի նախագահի առաջին տեղակալ Վրաստան-Հայաստան պատգամավորական բարեկամության խմբի ղեկավար Գիա Վոլսկին Սամսխե ջավախում հյուրընկալել է իր հայ գործընկերոջը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ, Հայաստան-Վրաստան հարաբերությունների ղեկավար Ռուբեն Ռուբինյանին։ Սամսխե ջավախ կատարած աշխատանքային այցի շրջանակներում բարեկամության խմբի անդամները Ախալցիխեյում հանդիպել են տեղի բնակության և ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչների հետ, որտեղ խոսել են Վրաստան-Հայաստան համագործակցության ներկայացուցիչների և հարաբերությունների խորացման կարևորության մասին։ Սամսխե ջավախքի տարածաշրջանում կայացած հանդիպումներին մասնակցել են նաև տարածաշրջանի պետական հանձնակատար Բեսիկ Ամիրանաշվիլին, Հայաստանում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Գյորգի Շարվաշիձեն և Վրաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբատյանը։